Կանանջ ամպնաստի ճանաբար կապտում է, ենթադրաբար կարգտաբեր ամպը սկսում է դարնալ սպարնալի։ Ռադիոտեխնոլոգիայի կենտրոնը օպերատիվ տվյալներ է հաղորդում արտակարգ իրավիճակների ճգնաժամային և մարզային հակակարգտային կենտրոններին։ Մասնագետների պարզաբանմամբ ամենավտանգավորը հզոր կարկուտի նշան մուգ կարմիր ամպն է։ Գունավորումից բացի վտանգի մասին վկայող այլ պարամետրեր կան։ Նորագույն տեխնոլոգիաներով զինված խորհրդային տարիների ռադիոտեխնոլոգիայի կենտրոնի տվյալները ճշգրիտ ու անվրեպ են։ Երևանի արտակարգ իրավիճակների նախարարության ճգնաժամային կառավարման կենտրոնից բոլոր Հայաստանի Հանրապետության 370 հակակարգտային կայանները մեկ տեղից գործում են եւ արդյունավետ են գործում։ Մինչ նոր կառավարման համակարգ ընդունելը այդ ունենք 3 տարբեր սեփականության պատկանելության կայաններ. Պետական սեփականություն, համայնքային սեփականություն, մասնավոր սեփականություն, ամեն մեկը մեկից անկախ գործում էին ու ոչ արդյունավետ։ Տեխորոշման ժամանակակից ավտոմատացված համալիրն ապահովում է բազմակողմանի ուսումնասիրություն։ Դրանք վերաբերում են ամպերի չափսին, շարժման ուղղությանն ու արագությանը։ Կենտրոնի կողմից սպասարկվող տարածքում կարկուտ չի տեղացել։ Ներգործություն են իրականացվել 205 կարգտավտանգավոր ամպեր, որոնց արդյունքում իրականացվել է 650,000 կրակոց, որը որ նախորդ տարիների համար երրորդ անգամ արդեն ավել է։ Արագածոտն ռադիոտեխնոլոգիայի կենտրոնի սպասարկման գոտում է լինելու նաև Կոտայքի մարզը։ Նման կենտրոնների շնորհիվ կարկուտի պես չարիքի դեմ պայքարը դարձել է ավելի արդյունավետ։ Որտեղ կարկուտ է տեղում, ուրեմն այստեղ կայան չկա։ Կարինե Վարդանյան, Մեծ Գալոյան, ժամը լրատվական։